Փառք Քրիստոսին, շնորհակալ Տերոջից, որ Աստված տվեց հնարավորություն դարձյալ իր առջև հավաքվելու եւ իր խոսքով կիսվելու։ Այսօր մենք ունենք մի թեմա, որը շատ հրաշալի է եւ թեման մենք բերեք մի անգամից անվանենք Սատանայի սուտ մեկնաբանությունը Աստծու խոսքի։ Թեման շատ կարեւոր է։ Գիտեք, մենք ապրում ենք խոսքով։ Բոլոր մարդիկ են ապրում խոսքով։ Քանի որ մարդիկ ապրում են խոսքով, Սատանան որոշեց ստեղծի մի հարմարանք, որը պիտի մարդկանց մեծ թակարդների մեջ դնի, եւ դա հեռախոսն է։ Հեռախոս, որով մարդիկ իրար հետ կապ են հաստատում։ Ժամանակին, ասենք եթե նայեք, մարդիկ իրանց հեռախոսների վրա երկար հաղորդալարեր էին դնում, որպեսզի սենյակից սենյակ կարողանան գնալ։ Եվ այդ հեռախոսի այդ հեռախոսափողը իրենց ականջին։ Մանավանդ կանայք, անընդհատ խոսում էին։ Ու ինչքան զանգեր այդ մարդկանց տուն, այդ մարդկանց հեռախոսը զբաղված էր, քանի որ այդ մի հեռախոսն էր, ուրիշ վիճակ չկար, շատ անգամ բլագրատորով հեռախոսը երկու մասի էին բաժանում հարևանների մեջ։ Ահավոր էր, եւ նրանց մեջ ընկնում էր թշնամություն, որովհետեւ այն մեկը անընդհատ խոսում էր, այդ մեկը չէր կարողանում զանգի։ Մի զարմանալի իրավիճակ էր ստեղծվում։ Հիմա բոլոր մարդիկ ստացան հնարավորություն հեռախոս ունենալու եւ բոլոր մարդիկ խոսում են իրար հետ, բոլոր անխտիր, բայց դե ինչ են խոսում, թեման ինչի մասին է, դա այդքան կարեւոր չի։ Ինչ եմ ուզում սրանով ցույց տամ, գրված է, որ եւ քո Տեր Աստվածդ քեզ խոնարհեցրեց եւ սովասպայեց եւ մանանայով կերակրեց, որը ոչ դու գիտեիր, ոչ էլ քո հայրերը, որպեսզի իմանաս, այս իմանալը խիստ կարեւոր է։ Որպեսզի մենք հասկանանք այս իմանալ խոսքը, բերեք մենք գնանք Երեմիա Մարգարյան 9-րդ գլխի 24-րդ խոսքը, հետո կվերադառնանք այստեղ։ Այնտեղ գրված է այսպես. «Եվ պարծեցողը, թող սրանով պարծենա, որ զիս կհասկանա ու կճանչնա, եւ գիտե, որ ես եմ Տերը, որ երկրի իրավունք, արդարություն ու ողորմություն կանեմ»։ Այս հասկանալ Աստծուն, ճանաչել Աստծուն և գիտենալ Աստծուն, սա վերջնական արդյունքն է գիտենալը։ Եթե դու ուզում ես հասկանաս, մեկ, դե ինչու այդ գործողությունը ինքը կատարում քո կյանքի մեջ, ուզում ես նրան ճանաչես, երկու, որպեսի ճանաչես Աստծուն, պետք է չփախչես, պետք է տեղում կանգնած մնաս, և որպեսի իմանաս դա, քո այդ հասկանալը ու ճանաչելը միասին պետք է տա քո գիտությունը, իմանալ, արդեն վերջնական։ Հիմա այստեղ, երբ որ մենք նայում ենք գրված այստեղ, որ Աստված քեզ մանանով կերակրեց, որը ոչ դու գիտեիր, ոչ էլ քո հայրը, որպեսի իմանաս։ Այս իմացողությունը գալիս է այս երեք կետերից. հասկանալը, ճանաչելը և գիտենալը, այս երեք կետերից, որ ոչ միայն հացով կապրի մարդ, այլ մարդ կապրի ամենայն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Մարդ ապրում է խոսքով, խոսքով, բայց քանի որ մարդը ինքը սիրում է իրան ավելի քան թե Աստծուն, ինքը արտաբերում է խոսքեր, որը իրան կյանք չի տալիս։ Սողոմոնը սա ինչ որտեղ հասկացավ եւ նա ասեց առակած գրքի մեջ, որ կյանքը եւ մահը մարդու լեզվի վրա է։ Մարդու շուրթերին է կյանքը եւ մահը, նրա լեզուն արտաբերում կյանքն ու մահը։ Դա դու ես արտաբերում քո կյանքն ու մահը, դա դու ես անում։ Եվ այսպես դու ասում ես խոսքեր։ Հիմա մարդիկ զբաղված են խոսելով, խոսում են, առավոտից երեկոն խոսում են, լսում են հեռուստացույց, նայում են համբյուտեր, խոսում են խոսքեր, որովհետև մարդը չի զգում, չի հասկանում, որ իր խոսքերից գալիս է իր մահը, բայց ինքը ենթագիտակցության տակ դիտի, որ իրան խոսք պետք է, խոսք։ Եվ այդ բազում միլիոնավոր խոսքերի մեջ մարդը չի հասկանում, որ այդ խոսքերը ոնց են թունավորում իր կյանքը։ Բայց Աստված մեզ տվեց մեկ այլ բան, զենք, նա տվեց իր խոսքը մեզ, նա տվեց մեզ Աստվածաշունչը։ Եվ որ Աստված մեզ վստահեց իր խոսքը, Հռոմեացի թղթի մեջ 3-րդ գլխում գրված է, ինչ առավելություն հույնի և հրեայի միջև, գրված է, առավելվս մեծ առավելություն, որովհետև անոնց վստահվեցավ Աստծո խոսքը, նրանց վստահվեցավ Աստծո խոսքը, դու ո՞վ ես, կեզ վստահված Աստծո խոսքը։ Ես քեզ կասեմ, այո, կեզ վստահված այդ խոսքը, բայց դու այդ խոսքի հետ ինչպես ես վարվում։ Եթե դու այդ խոսքի հետ ճիշտ չես վարվում, այդ խոսքը քեզի համար մահաբեր է, ինչպես գրված է, որ մենք Քրիստոսի անուշահոտությունն ենք,
Մեկ քանիս ներին կյանքի դեպի կյանք, մեկ քանիս ներին մահվան դեպի մահ։ Ինչու՞։ Որն է սա։ Ինչու՞ պիտի մենք Քրիստոսի որպես անուշահոտություն մեկ քանիս ներին մահվան համար լինենք։ Սա ինչ է նշանակում։ Ես հասկանում եմ, որ մարդիկ հակառակում են, հայհոյում են եւ այլն, սրա մասին չի խոսքը։ Բերեք այսօր մի քիչ ավելի խոր նայենք այս արծին։ Հապանեք, եդեմական պարտես։ Մեզ թվում է, որ դա ինչ որ մի կարիկատուրա է, որ ասենք անընդհատ կրկնվում է նույն բանը, անընդհատ նույն բանը, մարդիկ սրա նկատմամբ ծաղրանքով են նավարվում, եկավ օծուկը Եվայի մոտ եւ նա խոսքեր ասեց, բայց բերեք նայենք դրա բուն էությանը, ինչ ասեց նա։ Աստված տվել էր Ադամին խոսք, որ այդ պտուղը չուտես, որովհետև այն օրը, որ օր այդ պտուղը ուտես, մահով պիտի մեռնես։ Այս խոսքը ինքը փոխանցել էր Եվային։ Ինչպես որ Աստված իր խոսքը փոխանցել է մեզ, այնպես էլ Ադամը այդ խոսքը փոխանցել էր Եվային։ Եվային այդ խոսքը ստացել էր Ադամից։ Օծը մտածավ, մտածավ Եվային, եւ նա աշխատեց ոչ ուրիշ ինչ որ բան անի, նա աշխատեց խոսքը սուտ ուղություն տա խոսքին։ Սուտ մեկնաբանություն տա խոսքին։ Սատանան միշտ աշխատում է, որպեսի Աստծո խոսքը սուտ մեկնաբանի մեր կյանքում, որովհետև մենք խոսքով ենք կյանք առնում։ Մեկ են կրկնում, մարդիկ զգում են, որ իրենց խոսքը պետք է, դրա համար առավոտից իրիկուն հավաքված խոսում են, խոսում են, խոսում են, ամեն օր այդ մարդիկ խոսում են, ամեն օր։ Փիլիսոփաներից մեկը ասում է այս խոսքերը, ամենաշատը խոսում են նրանք, որոնք որ հիմնականում ասելու ոչինչ չունեն։ Հասկանում եք, եւ հիմա մարդը խոսում է ինչի, որովհետեւ նա այդ խոսքի կարիք ունի։ Նրա հոգին դատարկ է, մարդու հոգին դատարկ է, նա ուզում է իր շատ խոսքերով իր այդ հոգու դատարկությունը լսնի, բայց չի կարողանա, որովհետեւ այդ հոգու դատարկությունը լսվում է Աստծո խոսքով, որտեղ մարդը կյանք ունի խոսքով։ Փորձեք մարդուն պահեք մի քանի օր մարդկանցից հեռու, մի մարդու վերցրեք եւ մարդկանցից հեռու պահեք, մարդը ինչքան պետք է ինքը հոգեպես ուժեղ լինի, որ ինքը դիմանա։ Ինքը չի դիմանա, չի դիմանա, իր համար ավելի լավ կլինի կեղծավոր հասարակության մեջ գտնվի, դավաճան հասարակության մեջ գտնվի, քան թե ինքը փախնի անապատային կյանքի։ Թեկուզ Իսահակյանը գրում է Աբուլալա Մահարին եւ ասում է՝ «Թողնեի, հեռանայի, գնայի օծերի ու կարիճների մեջ, մենակ մարդկանց մեջ չռնեի»։ Նա այդպես է ասում։ Դավիթը 55-րդ սաղմոշի մեջ ասում է՝ «Եթե ես Աղավնեի նման թևեր ունենայի, կթռնեի անապատում կթաքնվեի ադվիխրե իբուրի, մեծ փոթորիկից ու քամուց»։ Որոնք ասում է մարդկանց լեզուներով, իրենք իրենց լեզուներով ասում է ամբողջը խառնում են իրար, եւ ասում է նրանց խոսքերը յուղից կակուղ են, բայց մերկ սուրեր են, այսինքն նրանք ես փափուկ խոսքեր են ասում, իրականության մեջ դա մերկասած սրեր են, որով նրանք պատրաստ են քեզ խոսոտելու, նույնիսկ իրանց ժպիտների մեջ, իրանց համբույների մեջ։ Սա ինչ է նշանակում, որ ամբողջ աշխարհը աղավաղված է խոսքի պատճառով, լոկ խոսքի։ Ինչի՞, որովհետև խոսքը ճիշտ աղբյուրից չի գալիս եւ խոսքը ճիշտ տեղ չի գտնում։ Խոսքը Տերը տալիս է իր խոսքը, խոսքը գալիս է երկրի վրա եւ երկիրը սնվում է այդ խոսքով։ Երկիր մոլորակը, անտառները, ծառերը, դաշտերը, ծովերը, օվկիանոսները, տիեզերքը ամբողջը սնվում է Աստծո խոսքով։ Տերը խոսքը ասում եւ այդ խոսքը ունի զորություն։ Հիմա քեզ տրված այդ խոսքը, դու գիտես, որ քո բերանից դուս եկող խոսքը ունի զորություն, բայց Սատանան աշխատում է այդ խոսքը ծռի։ Նա ծռի այդ խոսքը։ Ինչա կատարվում։ Բերեք նայենք այդ հարցին։ 13-րդ գլխի մեջհայտության գրքի 7-րդ խոսքում կարդում ենք հետևյալը. Իդանո բուլը յեմո, այսինքն այդ գազանին տրված էր, վիստի վայնու սեսպիտինի, տանել պատերազմ սուրբերի հետ, ի պաբեզից իխ եւ նրանց հաղթել։ Իդանո բուլը յեմո վլաս եւ նան տրված էր իշխանություն, նատ վսյակին կալենըմ ամեն մի ծունգի, ի նարոդը միր ժողովրդի, ի եզիկոմ եւ լեզվի, ի պլեմենեմ եւ ազգի վրա։ Մարդիկ ես խոսքերը կարդալով ես տեսել եմ, որ քարոզիչները ես խոսքերը հիմք վերցնելով բոլորին համոզում են, որ Սատանային տրված է իշխանություն սուրբերի հետ պատերազմը եւ նա ցախտի։ Եվ սա նստում է նստվածքով ամեն մի սուրբի ուղեղի մեջ։ Սա նստում է մարդկանց ուղեղների մեջ, որ Սատանային տրված է իշխանություն, որ նա սուրբերի հետ պատերազմը սուրբերին հաղթի։ Եթե երկրի վրա կա մի հատ սուրբ, որի անունը իմ անունն է, ես չգիտեմ, կամ ես ըմբոստ մեկն եմ, որ ես ես մտքի հետ համաձայն չեմ, ըմբոստ մի անձնավորություն, որ համաձայն չի Աստծո այս խոսքի հետ, կամ այստեղ մի գաղտնիք գոյություն ունի, որն այդ գաղտնիքը, բայց մենք չէ որ մենք տեղամասային նարկոս պիտի չտանք հիվանդին,
Որպեսի հիվանդին կարողանանք բժշկենք, մեղնանք ամբողջական պիտի տանք, որպեսի նա ոչինչ չզգա, որ կարողանա առողջացած վեր կենա։ Կա նաև տեղամասային, հիմա երբ որ մենք կոնկրետ մի տեղ նայում ենք Աստվածաշնչից, կոնկրետ մի հարցի, ու սկսում ենք այս հարցի վրա կառուցել մի ամբողջ ուսմունք, սատանայի նպատակը սա է՝ խեղաթյուրել Աստծո խոսքը։ Նա գալիս է ու քարոզիչներին տալիս ամեն 50 տարի ես ճանաչում եմ այդ մարդկանց, 40 տարի ես ճանաչում եմ այդ մարդկանց, նույն հեքիաթներն են պատմում, որ սատանային տրված է իշխանություն, որ նա սուրբերի հետ պատերազմ և անուն ցախտի։ Լուրջ եք ասում։ Բայց ես որքանով հասկանում եմ Աստված ամենակարողը, որքանով հասկանում եմ, որ նման իրադրություններն է, որ մյուս մարդկանց շուրթերին դնում է հայհոյանք, Եվ ասում ասին ներկայացնում է որպես անկարող մեկը, որը չի կարողանում միած սատանա հաղթի, որը չի կարողանում միած դև հաղթի, ու անընդհատ այդ սատանայի ու այդ աստծո միջև անընդհատ պատերազմ է գնում, պատերազմ կռիվ, չեմ հասկանում, չի կարելի դրա պոզերը պոկել, ջարդել ու դրան գցել մի կոմի վրա։ Ամեն բան հրաշալի է, ու ամեն բան ծրագրի մեջ է, այնքան գեղեցիկ այդ ծրագիրը գնում առաջ, որ չեք էլ պատկերացնի, այնքան գեղեցիկ։ Ստեղ հարցը գնում է քո մասին։ Ով ես դու իրոք հասկանում ես Աստծուն, իրոք հասկանում ես, որ քեզ տրված է լծակ, իրոք հասկանում ես, որ քեզ տրված է իշխանություն, իշխանություն, մի հատ մտքիդ մեջ, սրտիդ մեջ ասա իշխանություն, դու իշխան ես, դու իշխանավոր ես, ինչ իշխանություն է քեզ տրված, մենակ են, որ քեզ տրված է Աստծո խոսքը, որ դու ունենաս այդ խոսքը, դա արդեն իշխանություն է, մենակ են, որ այդ խորհուրդները քեզ բացվում է, դա արդեն իշխանություն է, քեզանից կախված է, դու դա օգտագործես թե չէ, հիմա այստեղ գրված է, որ սատանային այդ գազանին տրվում է իշխանություն, որ նա սուրբերի այդ պատերազմը և նա ցախտի, ես համաձայն չեմ, ես համաձայն չեմ, որ նա ինձ հետ պատերազմը և ինձ ցախտի, Սա ինչ է նշանակում, որ նա կարա ինձ այդ պատերազմը ինձ հետ հաղթի։ Նա կարա պատերազմի դուրս գա, բայց նա ինչի կարողանա երբեք հաղթի։ Բերեք նայենք ամբողջ Աստվածաշնչին, բերեք նայենք մենք նայենք կոնտեքստով։ Մենք կարդում ենք հայտնության գիրքը նույնը, բայց մենք կարդում ենք 11-րդ խոսքը հայտնության 12-րդ գլխի։ Բերեք կարդանք այդ խոսքերը։ Գրված այստեղ, այսպես։ Կարդում մի քիչ վերևից, 10-րդ խոսքից։ Ես слышал я громкий голос, եւ ես բարձր մի ձայն լսեցի, говорящий на небе, որ ասում էր երկնքում. Ныне настало спасение и сила и царство. Հիմա ուրեմն եղավ փրկությունը եւ թակավորությունը Бога нашего и власть Христа Его, мир Тер Отцу и в Нра Христоси, потому что низвержен клеветник братья наших, вот в мире их пайные чарахоса нкав еркари вра, клеветавши на него пред Богом, на них пред Богом, воро вор чарахос мэр нанс масин, асу арчев, день и ночь, гишер ев целек, эсум масин акрвас, вор асэнг на гаспецав еркари вра. Сатанай масин акрвас, вор гаспецав еркари вра, вор тагит гаспецав, верим хоском мэн картуменг, Հետևյալը, դա կարդում ենք 7-րդ խոսքից։ Ի պրայզաշլա նա նեբի վայնա, եւ երկնքում պատերազմ եղավ։ Միխայելը անգելը եւ Միխայելը եւ նրա հրեշտակները վայվալի պրոթեւ դրակոնը կրվում էին հրեշի դեմ, եւ դրակոն ի անգելը եւ վայվալի պրոթեւ նիխ, եւ հրեշը եւ նրա հրեշտակները պատերազմում էին նրանց դեմ։ Ժողովուրդ, գրվածն այստեղ չգտնվեցավ։ Եվ գրված է, որ նա գծվեցավ երկրի վրա։ Այստեղ մենք կարդում ենք հետևյալը։ Գրված է այսպես։ 12 խոսքը։ Իտակ, վիսելիցես նիպիսայի ի աբիտավի ավշեի նա նիղ, ուրախացեք երկինք և նա վրա բնակաղները, պատամու շտո կվամ Обитавшие на них. Горе живущим на земле. Вай еркри в рабе на кышнерин. И на море, и в цови в рабе на кышнерин. Потому что к вам сошел дьявол с сильной яростью. Вот это здесь мы отвечаем, хорошо, мед сосумов. Спаси, ду стега сумес, вор, на чикара вочин чани, ду асумес вор, вахенол вочин чка, и с кстега спасашум че асума вор, вай кез еркис. Айо, еркрин вай. Այո, երկրի վրայի բնակիչներին վայ։ Ստեղ հարցը գնում է ոչ թե երկրի վրայի բնակիչների մասին, այլ գնում է հարցը քո մասին։ Դու ով ես։ Դու Աստծո սուրբն ես։ Ուրեմն մտածիք քո մասին։ Եթե մարդիկ ուզում են իրանք պաշտպանված լինեն, թող մտնեն Աստծո ձեռքի տակ։ Թող մտնեն այդ ձեռքի տակ։ Նրանց այսպես է, նրանք բարգավաճում են, աճում են, նայում ես, ասում ես Աստծո ջան, ամեն առավոտվանից մինչև իրիկուն ինձ մաքրում են։
Անն թադ մակրության մեջ եմ, անն թադ պայքարի մեջ եմ։ Հլա սրանց նայի։ Մեկ-մեկ պատամասքի հացի համար հազիվ փող եմ աշխատում, Տեր Աստված։ Էս ո՞նց են ապրում։ Ու սրանք կոչվում են անավատներ, ես կոչվում եմ հավատացյալ։ Սա ի՞նչ նշանակում, Տեր Աստված։ Բայց մենակ դա չի, շրջապատիկ մեջ եմ նայում ես, որ այս անձնավորությունը իբր թե հավատացյալ է, բայց հավատացյալ չի։ Նա հավատացյալ չի։ Ես քեզ գաղտնիք ասեմ, քեզ շրջապատում են շատ որոմներ, որոմներ, որոնք արտաքինից նման են ծորենի, բայց նրանք ծորեն չեն։ Կգա պարագան, կտեսնեք, որ քամին անց կքշի։ Իրական ծորենը ուրիշ է։ Ու երբ որ դու ծորենի կյանք ուսումնասիրում ես, երբ որ դու իրական հավատացյալի կյանք ուսումնասիրում ես, մեկ էլ նկատում ես, որ սա իսկապես Աստուծոյի իշխանություն։ Այնտեղ, որտեղ մարդիկ կմտնեն ու դուրս չեն գա, ինքըտեղ հազարավոր տեղերա մտնում ու դուրս է գալիս։ Ու հզոր է, ու պաշտպանված է, ու Աստուծո ձեռքը իր վրա է։ Կա այսպեսի պարագայքի մեջ։ Հիշեք սա։ Բայց ինչ անում չարը նման մարդկանց կյանքի մեջ։ Նա աշխատում է խեղաթյուրի այն խոսքը, որ տրված է նրան։ Հանկարծ այդ սուրբը լսում է մեկ ուրիշ մարդուց, որը կամ տկարամիտ սուրբ է, տկար է, ինքը չգիտի Աստվածաշնչի անուբեն։ Նա չգիտի, նա տկար է, նա չգիտի Աստվածաշնչի բացատրականը։ Նա լսում է, որ ստեղ իրեն քարոզում են, թե սատանային հրեշին տրված է իշխանություն, որ նա սուրբերի հետ պատերազմ և նրանց հաղթի։ Լավ է, լուրջ եք ասում, չի հաղթելու ինձ։ Ինչի աղթելու։ Եթե ես քո փոխարեն լնեի, ես կասեի, նա ինչի աղթելու։ Ես ունեմ Հիսուս Քրիստոս։ Ես իսկապես ունեմ Հիսուս Քրիստոս։ Ունա ինձ, չի աղթելու։ Որտեղից եմ ես հիմքը վերցնում։ Ինչ է, մարտիրոսներ պիտի չլինեն, պիտի լինեն։ Բայց մարտիրոսի մարտիրոսությունը դա արդեն մեծագույն հաղթանակը դժոխքի հանդեպ։ Բացարձակ հաղթանակ, հզոր հաղթանակ։ Ամեն մարտիրոսի մարտիրոսությունը դա մեծագույն բոմբա ամբողջ դժոխքի վրա։ Ու դարի շարունակ ծնածնուցանող մեծն բրկագործվող հոգիներ։ Հասկանում եք թե չէ։ Ստեղ հարցը ուրիշ է։ Հիմա բերեք նայենք։ Գրված է ստեղ սենց, որ նրան տրված է իշխանություն, այդ որպեսի սուրբերին հաղթի։ Այս մեկնաբանությունը սուտ է։ Այս մեկնաբանությունը սուտ է, քեզ սուտ են մեկնաբանել, որ նա քեզ պիտի կարողանա հաղթի։ Այս հաղթանակը նրանք ուրիշ ձևով են ներկայացրել։ Չկա այդպեսի հաղթանակ, չար հաղթանակ չունի։ Քո Տեր Հիսուս Քրիստոսը սատանային և նազորքը վաղուց հաղթել է։ Երկնքում այդ բանը կատարված է։ Ինչա երկիրը։ Երկիրը երկնքի պրոյեկցիան է։ Դու պետք է թույլ տաս, որ այդ պրոյեկցիան քո կյանքում իրականանա։ Այն, ինչ կատարված է երկնքում, այն դու պիտի թույլ տաս, որ իրականանա քո կյանքի մեջ։ Երկնքում նա արդեն պարտված է։ Ես քեզ հարց եմ տալիս, դու որտեղ ես գտնվում երկրի վրա։ Լուրջ ես ասում։ Բայց ես ասեցի թղթի մեջ, այդ Պողոս Առաքյալը ցնդած էր, ինչ էր։ Այդ Պողոս Առաքյալը խեր ասում, որ քեզ փրկեց ու քեզ Քրիստոսի մեջ երկնավորներում նստացրեց։ Դու որտեղ ես։ Դու երկնավորների մեջ ես։ Դու ընդամենը սա պիտի հաստատես քո կյանքի մեջ, որ դու նստած ես երկնավորների մեջ։ Այստեղ երկրի վրա ապրելով դու պիտի հաստատես, որ դու նստած ես երկնավորների մեջ։ Դու մի ընդունի այդ սուտ խոսքերը, այդ սուտ մեկնաբանությունները։ Դրանք ընդամենը մեկնաբանություններ են, որոնք որ սատանան անում է մարդկանց միջոցով, որպեսզի մյուս մարդիկ կարողանան խաբվեն։ Եթե քեզ տրված իշխանությունը, եթե քեզ տրված լծակը, Աստծո խոսքը, դու վրցնես ու սխալ օգտագործես, դու միայն դրանից վնաս կստանաս։ Միայն վնաս։ Կգա հիվանդությունը, քեզ կտերի։ Կգա պատերազմը, քեզ կտանի։ Կգա սովը, քեզ կիշխի։ Կգա ցանկացած, ասենք, մի հատ դժվարություն քո վրայով կանցնի։ Կանցնի, որովհետև դու սխալ ես այդ խոսքը պահում։ Բայց քո մասին ի՞նչ է գրված։ Եթե ջրերով անցնես, ջրերը քեզ պիտի չընկղմեն։ Ու այսինքն ջրերը պիտի գան ու պիտի ծածկեն քեզ, բայց մեկ էլ պիտի դուրս գաս, ինչի՞, որովհետև գրված է, չպիտի ընկղմեն, այ ժողովուրդ։ Գրված է, եթե կրակով անցնես, բոցը քեզ վնաս պիտի չտա, բայց դու կրակի մեջ պիտի հայտնվես։ Դու հասկացի ես պրոցեսը։ Կրակի մեջ հայտնվելը այլ բան է, կրակից դուրս չգալը այլ բան է։ Դու կհայտնվես կրակի մեջ, ով ասել, որ քո կյանքում ալիքներ պիտի չլինեն, բայց քեզ խոսք է տրված, որ դու ալիքների վրայով քայլես, ոչ թե ալիքների տակ գտնվես։ Հասկանում ես թե չէ։ Ինչի մասին է խոսքը։ Մարդը ինչքանով որ Աստծուն ճանաչում է, այդքանով ինքը հաղթական կյանք ունի։ Բայց դա չի նշանակում, որ այդ մարդը Աստծու մարդ չի։ Ինքը այդքանով է ճանաչել, եւ իր ճանաչողությունը պիտի չդադարի։ Պիտի չկանգնի, որ պայն ճանաչողությունը սկսում է կանգնել, դադարել։ Այդ պայից մարդը պարտված է։ Պարտությունը գալիս է հենց այդ պահից։ Քո մոտ Աստված ճանաչողությունը պիտի չդադարի։ Եթե դադարում է, սա արդեն խոսում է պարտության մասին։ Հասկանում եք թե չէ։ Այս իրականությունը կա։ Հիմա մենք նայում ենք այսպես։ Բերեք մենք կարդանք 15-րդ գլուխը, 2-րդ խոսքից, հայտնության գրքի։ Կարդում ենք այսպես.
Իվիդիլ է կարգ բիստիկլյանն է մոր, ես տեսա որպես թե ապակե միցով, սմեշնն է ես ագնյոմ, որը խարնված էր կրակով, ի պաբիդիվշ է զվերը ու օբրզ եվո, եվ ահա գազանին հաղթողները, եվ նրա կերպարը հաղթողները, ինը շիրտանի եվո, եվ նրա կնիկ հաղթողները, իչիսլու իմին եվո, եվ նրա անվան թիվը հաղթողները, Стоят на этом стеклянном море, как нас это апакет слови вера, держа гусли Божии, вон брнат сэн асо эт новогораннера. Ов кэрэ ин сранг? Сэн азмасын гэрбаца во сранг хахтогнер нэйн? Ба гэрбаца вор хэрэшин тарваца ишханусюн, ворпэси асо сурбэри хэд, ба тэразмэ евнаан цахти. Эс инча, сэн шаншанакум, ушады лэсэ гэсэрам, Հոգրի շատ է բացատրական տալիս եմ ձեզ Քրիստոսով, ուշադրի լսեք, հասկացեք մի բան, աստուծո եմ ուշ չկա, մեկեր եմ գրկնում, ուշ չկա աստուծո եմ, որպեսի մի հատ, ուշ դուրս գա աստուծո եմ, գոնե այդ աստուծո կես չափը պիտի լինի, կես չափը, հասկանում եք թե չէ, աստված չի կարա հաղթի, մեկեր եմ գրկնում, աստված չի կարա հաղթի, որովհետև աստված չի կարա պարտվի, Այդ չի կարողանալը աստուծո կյանքի մեջ շատ կա։ Աստված շատ չկարողանալներ ունի։ Մենք աստուն ասում ենք ամենակարող չէ, բայց աստված չի կարող հաղթի, որովհետև նա չի կարող պարտվի։ Այսինքն ուշ չկա, որ կարողանա աստուծո դեմ դուզ գա, հասկանում եք ինչ եմ ասում ձեզ։ Բայց այդ հարցը գնում է քո ֆակտորի մասին, քո մասին։ Որպեսզի դու կարողանաս կոնկրետ ուժի դիմակայես, Կոնկրետ ուժի, դու աստծո սուրբն ես, որպեսզի դու կարողանաս կոնկրետ ուժի դիմակայես դեմ գաս այդ ուժին, քեզ պետք է համապատասխան ուժ, որ կարողանա դիմադրի քեզ, եւ որին դու կարողանաս դիմադրես, հասկանում ես թե չէ, եթե դու որպես աստծո սուրբ դուրս գաս, բոլոր դևերը ոտքերի տակ կփռվեն, բայց այս դևերին դրա համար տրվում է իշխանություն, որպեսզի սրանք կարողանան քեզ հակառակեն, հասկանում եք, Սա ոչ թե խոսում է այն մասին, որ դու զերո ես, որ դու կարող ամեռնես, այլ խոսում է այն մասին, որ համապատասխան ուժ չկա, որ քո դեմ դուզ գա։ Դու հասկանում ես, եթե աստուծո դեմ ուժ չկա, ուրեմն քո դեմ էլ ուժ չկա։ Դու աստծո որդին ես, դու ծնված ես աստծուց, եթե աստծո դեմ խաղ չկա, ուրեմն քո դեմ է խաղ չկա։ Բայց քեզ պետք է համապատասխան ուժ, որը արժակատի քեզ։ Այդ արժակատումը խիստ կարևոր է, որտեղ ձևավորվում է քո անձը։ Քո անձը կյանքում չի ձևավորվի, եթե քո դեմ ուժ դուրս չգա։ Մանյովրնի բանակը, շարժում է բանակը, եթե բանակը պատերազմի մեջ է։ Եթե բանակը չի կռվում, հենց պատերազմ եղավ նա կպարտվի։ Նա կամ էլ մեծ սարսափելի զոհեր կտա։ Հասկանում եք թե չէ։ Բայց բանակը, որը անդադ պատերազմի մեջ է, նա շատ շարժուն է, նա մանյովրնի է, նա շատ տակտիկ ունի, նա ուժեղ տակտիկ ունի, իր ստրատեգիան անպայման կհասնի։ Բայց որ պահին այդ պետության կյանքի մեջ պատերազմը դադարում է, այդ ժամանակվանից այդ պետությունի պետության բանակը թուլանում է։ Այն սպորտսմենը, որը որ դադարում է կոնտակտով բոյեր անելուց, այդ սպորտսմենը թույլ է։ Այդ սպորտսմենը ցանկացած պահի մտնի ռինգ, ինքը կամ կպարտվի միանգամից, կամ էլ ինքը շատ հարվածներ կստանա ու շատ դժվար վիճակով դուրս կգա ռինգից։ Հասկանում եք թե չէ։ Բայց այն սպորտսմենը, որը կոնտակտի բոյեր անում անընդհատ, ռինգը իր հերթական մարզումն է։ Ընդամենը, ուրիշ ոչ մի բան։ Այդենց են հոգևոր աշխարի մեջ, դու հոգևոր աշխարի մեջ ուզում ես, որպեսզի դու արժակատում չստանաս, չի լինի այդ բանը։ Սա աստու մեծագույն սերն է քո հանդեպ։ Ոչ թե սատանային տրված է իշխանություն, որ նա քեզ հաղթի, այլ սա աստու մեծագույն սերն է, որ նա նրան տալիս է համապատասխան ուժ քեզ դիմադրելու։ Ուշադրին լսին, չեմ ասում քեզ, տեղերը փոխի մտքերի։ Ոչ թե քեզ տալիս է ուժ, որ սատանային դիմադրես, մեկ էլ եմ կրկնում, սատանային տալիս է ուժ, որպեսզի քեզ դիմադրի։ Հասկանում եք թե չէ։ Լավ ուշադիր լսեք, մեկ էլ եմ կրկնում, դուք ծնվել եք աստծուց, դուք աստծո հավակներ եք, դուք աստծո նման անսկիզբ եք, աստծո նման անվախճան եք, դուք չունեք օրերի սկիզբ, օրերի վերջ։ Հիշեք մեկ Սեդեկի մասին, 7-րդ գլուխ Եբրայեցի ստուղթ, գրված է, ոչ չունի օրերի սկիզբ, օրերի վերջ, առանց հայր, առանց մայր, առանց ազգատողմի։ Հիշեք այս մոմենտը, հիշեք խաղությունը նրա, խաղության իշխան, արդարության իշխան, հիշեք սա, այս բոլոր ինը ֆակտորներ ինչ ընդեղ կա Քրիստոսի մասին գրված, վերաբերվում է քեզ, դու Քրիստոսի ժառանգակիցն ես, հավասարազոր որդի ինչպես Քրիստոսը, լամյատ ուշքի արի, միատ քեզ թապտուր, միատ քեզ թապտուր, ուշքի արի միատ,
դու հավասարազոր ժառանգ ես ինչպես Քրիստոսը։ Դա ի՞նչ շնորհիվ Քրիստոսիա, դա ի՞նչ շնորհիվ Աստուա։ Աստված քեզ այնքան է գնահատում, այնքան է քեզ բարձրացնում, որ այսքան է քեզ տվել։ Լամիա դու ուշքի արի։ Դե եթե դու հավասարազոր ժառանգ ես ինչպես Քրիստոսը, ուրեմն Քրիստոսի նման ես բոլոր հարցերի մեջ։ Եվ Հռոմեացի 8-րդ գլխի 29-րդ խոսքը ասում է այս խոսքերը։ Ասում է այսպես, որ Աստված նախախնամեց, նախասահմանեց քեզ իր որդու պատկերի ընկերպարանակից լինելու բոլոր հարցերի մեջ, բոլոր հարցերի մեջ։ Չկա այդպեսի հարց, որտեղ որ Աստված ինքը չուզենա, որ դու Քրիստոսի նմանակից լինես։ Նույնը, բացարձակ նույնը։ Դե եթե նույնը, Քրիստոսն էլ Աստուն է ներկայացնում, այսինքն այդ հավերժությունը։ Ուրեմն դու հավերժ ես, դու ուժեղ ես, դու պաշտպանված ես, դու մշտընջնավոր ես, քո դեմ ոչ ոք չի կարա։ Եթե Եփեսացիս թղթի առաջի գլխի 12 խոսքի մեջ գրված է, որ դու ի սկզբանե մինչև աշխարհի ստեղծվելը քո ապավինությունը դրել ես Քրիստոսի վրա, ապա քո դեմ խաղ չկա, քո դեմ ուժ չկա, քո դեմ սատանա չկա, չկա այդպիսի զորություն, որ դժոխը կարողանա քո դեմ օգտագործի, չկա։ Ստեղ մենակ պիտի հասկանաս, բայց ինչի՞ ա թույլ տվում ես ուշին կոդեմ դուրս գա։ Այս սա է նպատակը, այս ամբողջ նպատակը սա է, որպեսզի այն ինչ որ Աստված հոգևոր աշխարհի մեջ քեզ տվել է, դու կարողանաս ռեալիզացնես, իրականացնես ստեղ երկրի վրա։ Այն իշխանությունը, որ դու ունես, այն թակավորությունը, որ դու ունես, գրված է ձեր կանչվածությունը ու ձեր կոչումը Աստծուց, կանչվածությունը ու կոչումը հաստատ արեք։ Հաստատ անելը, այսինքն դուք ձեր կյանքով դա ընդունում եք Տերոջից ու դուք ասում եք, որ դուք դա դա եք, եւ այդպես էլ ապրում եք։ Դեռ մոտ Պողոսը ասում է Ֆիլիպեցի թղթի 3-րդ գլխի մեջ. Впрочем, до чего вы достигли, должны так мыслить и потому правильно жить. Впрочем, ասում է, ինչին որ դուք հասել եք, պետք է այդպես մտածեք եւ այդ կանոնի համաձայն ապրեք։ Ձեր միտքը ձևավորվում եք դուք, ձեր անձը։ Ուրեմն եթե համապատասխան ուժ չկա ձեզ դիմադրող, ձեր մեջ այս բաները երբեք չեն արտահայտվի։ Եթե դևը քո վրա հիվանդություն չթբերի, եթե այդ հիվանդության դևը քո վրա չհարսակվի, դու երբեք չես իմանա, ինչ բա այդ հիվանդությունը, ու չես իմանա, որ դու դրան հաղթող ես։ Ստեղծում են վակցինաներ, չէ՞։ Լսեք ինչ եմ ասում ձեզ։ Ստեղծում են վակցինաներ, վակցինան դա նորմալ երևույթ է, լավ բան է, եթե դա ճշմարիտ է։ Բայց եթե հիմա քո վրա հարսակում չկա, եթե քո վրա հարսակում չկա, դու երբեք չես իմանա, որ քո մեջ այդ վակցինան արդեն կա։ Քո մեջ վակցինան կա ռակի դեմ, քո մեջ վակցինան կա թոքախտի դեմ, քո մեջ վակցինան կա այս կորոնավիրուսի դեմ, քո մեջ վակցինան կա ցանկացած հիվանդության դեմ, քո մեջ այդ վակցինան արդեն կա։ Հասկանում եք թե չէ, բոլոտության դեմ քո մեջ վակցինա կա։ Մարդիկ կբոլոտվեն, մարդիկ կխփվեն, գրված է հազարները կուզախ կողմեն, 10,000 քո աչք կողմեն, բայց քեզ հարվածը պիտի չմոտենա։ Գրված է այտենց, որ ժանտախտը քեզ պիտի չկարողանա ուտի, ուտի չպիտի կարողանա ուտի քեզ։ Հասկանում եք, դուք սա եք։ Ես ուզում եմ հասկանալ քսա, բայց երբ որ Սատանան տեսնում է չի կարողանում քեզ վնասի, նա որոշում է այս զենքը, Աստուծո խոսքը, որ քեզ տրված է, վերցնի ու աղավաղի։ Այհենց որ դու խոսքը աղավաղում ես քո կյանքի մեջ, կամ ցույց ես տալի, որ աղավաղված Աստուծո խոսքի մեկնաբանությունը կա քո մեջ, այստեղ բացվում ես, այստեղ հարված ես ստանում, այստեղ է գալիս, որ դու արդեն ընկնում ես, այստեղ։ Իսկ դու պետք է ընկնես, պետք է ամբողջ Աստվածաշունչը վերցնես ու տեսնես, որ ի, այստեղ ասում է, որ իշխանություն տրվեց սուրբերի դեմ պատերազմելու եւ նրանց հաղթելու, ու դու մտքիդ մեջ արդեն պարտվել էիր, բայց մեկ էլ հանդիպեցիր մի խելագ արքարոզիչի, ու սա քեզ ասավ, որ եթե դու պարտվում ես կամ բոլորը պարտվում եք, ես չեմ պարտվելու, ինչու՞, ու այդ քարոզիչը քեզ բացեց մեկ այլ տեղ Աստվածաշնչից ու ցույց տվեց, որ սրանք նրանք են, որոնք որ հաղթեցին գազանին, նրա անունին, անվան թվին ու նրա կնիքին։ Բայլմուն ու նոմն ասնա հաղթանակը։ Դու նա հաղթանակ չունի, նա ոչ կար հաղթանակ ունենա։ Նա ընդամենը տրված է իշխանություն, որպեսի քո դեմ դուրս գա։ Որպեսի հաղթի։ Չի գրված, որ նա պիտի հաղթի, գրված է որպեսի հաղթի, նպատակը։ Հասկանում եք թե չէ։ Պետրոս Արաքյալի ընդհանական թղթի մեջ ինչա գրած, գրած է. «Արթուն կացեք, որտեղ ձեր ոսոխը Սատանան մռնչող արյուծի պես»։ Մանալգալի որպեսի տեսնթյուն կուլտա։ Ումպես արյուծի պես։ Բայց ոչ որպես արյուծ, նա արյուծի պես է, բայց արյուծ չի։ Հասկանում եք թե չէ։ Ձեր թշնամիները, երբ որ ձեզ հանդիպում են, ինչ են անում, ցույց են տալի, որ իրանք հզոր են, որ իրանք ուշեղ են, որ չգիտես ինչ են, սկսում են սիգարետները, բերանները դնել, այսպես չգիտես ինչ են անել, ձևեր տալ իրանք, ինչի՞, որտեղ իրանք չկան, գոյություն չունեն։ Չկա, այդպեսի բան գոյություն չունի։ Ձեր բոլոր դժվարությունները, ինչ կանգնում է ձեր առաջ, հենց այդ պրոցեսը կատարվում է։ Բայց երբ որ դու կանգնած ես Աստծո վրա, Աստծո հիմքի վրա ու Աստծո խոսքի վրա, երբ որ դու կանգնած ես դրա վրա, բացարձակ հնարավոր չէ, որ մեկը ձեզ շեղի Աստծուց։ Բացառվող հանգամանք Աստծո։ Ու նայենք։ Եվ այսպես, մեկ էլ 13-րդ գլուխը,
հայտնության գրքի գրվածա, որ ընդեղ գազանին տրվեցավ իշխանություն, որպեսի աստո սուրբերի հետ պատերազմ եւ նանցախտի։ 15-րդ գլուխը ասում է, որ մարդիկ են սուրբերը, աստո սուրբերը, որոնք որ հաղթեցին գազանին եւ նրա անվան անունին, նրա անվան թվին, ուրեմն եւ նրա կնիքը հաղթեցին։ Հաղթեցին այդ ամենը հաղթեցին։ Եթե 3 ճյուղավորումով նայսուր հարցակվել է երկին մոլորակի վրա, եւ քո դեմը դուս եկա 3 ճյուղավորումով հարցակվելը, այդ 3-ին էլ դու հաղթում ես։ Քո կյանքում չկա պարտություն, եթե դու Աստծո խոսքը պինդես բռնում քո կյանքի մեջ։ Պինդ, ոչ թե դու հորին ես այս խոսքը։ Ես հիշում եմ ժամանակին սրանից մոտավորապես մի 30 տարի առաջ էր այդ սուտի խարիզմատական շարժումը հենց այդտեղ սկսվեց, մարդիկ այլանդակություն էին անում։ Դաժե իրաց թույլ են տալի ուլֆ են մանները ու մյուսները, ասում էին, որ զուգարանում ունիտազի վրա նստած պաստպատրում չէին կարդում։ Մի սարսափելի բան ասա, հենց տեղից է եկավ իրան ծանկումը, հենց տեղից է եկավ նա, որ իրան կիպրտ է աստու խոսք ենք անսիրում է, որ անգամ ունիտազի վրա նստած են կարդում։ Հենց տեղից էր հայոյ ենք աստու հանդեպ, հենց տեղից էր աստու խոսքի նկատմամբ արհամարանք ու ասենք սուտ մեկնաբանությունները, հենց սա էր, որ իրանց ամբողջ ընթացքը բերեց անկման ու ոչնչացման ու միլիոնավոր հոգին է սկսել դեպի կորուստ տանել, հենց տեղ էր սա։ Հետո իրանք է շեղվեցին գրացին լրիվ ուշողության վրա։ Իսկ ես աստվածաշունչը ասում է այս խոսքերը. Ես ձեզ ասում եմ, որոնք որ իմ խոսքի առջև դողում են։ Եթե մարդը այս խոսքի առջև դողում է, նա չի կարա այս խոսքի այդ անարգալի զարվի։ Չի կարողան։ Դրա համար դեր կես տալիս է խոսք, եւ այս խոսքի մեկնաբանությունը կես տալիս է իրականության մեջ, այնպեսին ինչպեսին այդ խոսքը կա, քանի որ դու խոսքը գնահատում ես, քանի որ դու հասկանում ես, որ դու աստծո որդի ես, դու աստծո սուրբն ես, եւ Աստված քեզ տվել է իշխանություն, ու այն, որ թույլ է տալի դևին քո դեմ դուրս գա, սա նշանակում է, որ նա քեզ թույլ է տալի, որպեսզի նա քո դեմ արճակատի ընդամենը։ Եթե Սատանան չկարողանար արճակատել Քրիստոսի դեմ, ասա ինձ խնդրեմ, անապատում ինչպես նա փորձության ընդարձվեր։ Չեր կարողանա փորձության ընդարձվել։ Եթե նա փորձության չէ ընդարձվել, այսօր ես ու դու այդ փորձը չենք ունենա։ Այսօր չենք իմանա, որ մեր Տերը այնտեղ հաղթել է։ Եթե որ մենք ենք գնում անապատ, անապատային կյանքից, դա մեր կյանքում աճախակի կատարվում է, մենք այդ դժվարությունների հանդիպում ենք։ Հանդիպում ենք եւ հացի պակասի, այսինքն նյութական, հանդիպում ենք եւ ասենք հոգեբանական պակասի, այսինքն տաճարի վրա դրված այնտեղից սուտ անկման մասին, հանդիպում ենք եւ ասենք իշխանական դիրքերի, որ մենք կուզենայինք ասենք որոշակի հաջողությունների ասնենք այստեղ երկրի վրա, ինչ որ բաներ կատարվեր, հանդիպում ենք այս բոլոր process-ների, բայց սա մենք հաղթում ենք Քրիստոսի կերպարով, հաղթում ենք սրանով։ Ուրեմն, ով որ մոտենում է Տերոջը, նրա խոսքը ճիշտ է բացահայտվում։ Ով որ ուզում է Աստուն լիակատար հասկանա, նրա խոսքը ճիշտ է բացահայտվում։ Ու մեկնային են մարդկանց, ովքեր որ խոսքը սուտ մեկնաբանում են։ Մեկնային այդ մարդկանց, մեկնային ոչ մի տիպի բաների, ունեցեք ականջ Քրիստոսին լսող իմիներս ինձ ձայնը կլսեն, ուրիշի յետևից չեն գնա։ Այսինքն դու պիտի լսես շատ ուրիշ ձայներ, եւ այդ ուրիշ ձայները քեզ կան շեղեն Քրիստոսից։ Այստեղ կգա քո պարտությունը։ Ուրեմն, քեզ տրված է խոսք, քեզ տրված է հնարավորություն, որպեսզի այդ խոսքը օգտագործես, այդ խոսքը ճիշտ բռնի, եւ դու երբևիցե չես մտածի այդ պարտության մասին։ Դու ճունես պարտություն։ Քեզ Աստված հրամայում է հետեւյալը. պատերազմել եւ հաղթել, եւ երեք կետ՝ չմտածել, վիրավորվելու, պարտվելու կամ մեռնելու մասին։ Կրկնում եմ, ընդունի այս խոսքը մարգարեական, ընդունի այս խոսքը մարգարեական։ Քեզ Տերը հրամայել է հետեւյալը. կռվել ու հաղթել, չմտածել, վիրավորվելու, պարտվելու կամ մեռնելու մասին։ Ահա ով ես դու, ահա ով ես դու, ուրիշ բարագա չկա։ Դո մեր հոգիները այս խոսքին ասեն ամեն։ Ամեն։ Տանգնենք աղոթքին։ Ամեն։